Հայտնիլար ատվամի ջոսների ներկայցուցիչները ապագա լրագրողներին պատմել են ինչպես իրենց աշխատանքի մասին, այնպես էլ լրագրության մի շար գաղտնիքներ բացահայտել։ Արցախի պետական համալսարանում նրանք նաև ուսանողների կարծիքն են ուսումնասիրել մեր երկրի ներկայի և ապագայի վերաբերյալ։ Հետաքրքրվել են նրանց մտահոգություններով, դրանցից մեկը Արցախի Հանրապետության վերաբերյալ ոչ համարժեք տեղեկատվության սփռմանն էր վերաբերում։ Այդ հարցում անելիք ունեն նոր սերնդի լրագրողները, ովքեր ավելի ազատ պետք է լինեն և իրենց մտածողությամբ և ժամանակակից մեդիամիջոցներին տիրապետելու տեսանկյունից, կարծում են ավագ գործընկերները։ Նովայ Իզվեստիա թերթի գլխավոր խմբագիր Վալերի Յակովը խոստովանեց, որ իրենք Լեռնային Ղարաբաղի մասին գրում են կամ այն դեպքում, երբ այստեղ որևէ վատ բան է տեղի ունենում, կամ երբ խոսք է լինում մեր չճանաչված երկրի և այլ երկրների միջև հարաբերությունների մասին։ Բացը լրացնելու համար նա ուսանողներին առաջարկեց գրել իրենց համար, այդ նպատակով օգտագործելով թերթի թատերական հավելվածը և ստեղծել սեփական ուսանողական էջ, որի նյութերը Նովայ Իզվեստիա թերթի գլխավոր խմբագիրը խոստանում է տպագրել։ Գրելու և ժամանակակից լրատվադաշտում աշխատելու համար, սակայն լեզու պետք է սովորել մեկի փոխարեն երկուսը կամ երեքը, ապագա լրագրողներին այս խորհուրդը տվեցին բոլոր ավակները։ Լուսինա Ավանեսյան, Մերժա Մարտիրոսյան, օր